Դպրոց գնալիս նա մայրիկին խնդրում էր շորերի վրա կարկատան նրանի, որպեսզի չտարբերվի իր դասընկերներից։ Մայրիկը կարկատում էր, բայց նա միևնույնն է, տարբերվում էր իր ստեղծագործական շնորհով, մտքի թռիչքով և խարիզմայով։ 14 տարեկանում էլ դպրոցում բոլորը նրան ճանաչում էին որպես երիտասարդ գրողի։ Այդ ժամանակ տպագրվել էր նրա առաջին պատմվածքը՝ «Նվերը»։ Հեղինակը Պերճ Սեյթունցյանն էր։ Դպրոցում արդեն հայտնի մարդ դարձան հեղինակություն։ 56 թվականին դպրոցը չի ավարտել, տպվեց իմ գիրքը առաջին, կոչվում են նրա առաջին ընկերը, դա քիչ է պատահում, գիտեք, որը Հայաստանի երիտասարդական ֆեստիվալում ստացա ոսկե մեդալ, ԽՍՀՄ ֆեստիվալին 57-ին էր կարծեմ, երկրորդ Արծաթե մեդալ, ամբողջ Սովետական Միությունը, Վահան դարձան, գիտեք, պաշտպանական Վահան դարձան։ Հենց դպրոցից էլ սկսվեց նրա ստեղծագործական կյանքը։ 1953 թվականից ի վեր տպագրվեցին նրա վեպերը, վիպակները, պատմվածքները և պիեսները։ Արշակ II, ամենատխուր մարդը, Մեծ լռություն, Վերջին արևագալը, Ոտքի դատարանն է գալիս և այսպես շարունակ։ Սրանց հիման վրա հետագայում բեմադրվեցին հայ-թատերական արվեստի երբեմնի ամենահաջողված ներկայացումները։ Եվս մի անարդարություն էր պետք, որպեսի չշանգոտի, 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 չշանգոտի իմ արդկային հիշողությունը։ Պերճ Սեյթունցյանը իրեն 60-ականների սերունդ էր համարում, նա ապրում և ստեղծագործում էր կյանքի իմաստը գտնելու համար, և գտել էր, կյանքի իմաստը իր համար հենց կյանքն էր, իր բոլոր գույներով։ Իսկ իր կենսագրության մեջ կյանքի բոլոր գույներն էլ ապրում էին։ Գիտեք ինչ կա, երկու տեսակ կենսագրություն կա, սյուժետային կենսագրություն կա, որ ինքնին մեջ փոթորիկներ կան, հետաքրքիր անցումներ կան, կա նաև ներքին կենսագրություն, ներքին լուր կենսագրություն, այսպես ասած, հիմա երևի դրանից է եղել։ Իմ կենսագրությունը ավելի շատ ես հույս ունեմ, որ երևում է իմ ստեղծագործությունների մեջ և ոչ թե իմ անկետայի մեջ։ Միշտ համեստ հանգիստ մտավորականը շատ խոսել չէր սիրում, անվերջ մտածում, գրում և նոր գրականություն էր ստեղծում։ Նրա գրած պիեսները տասնյակ տարիներ չէին իջնում բեմերից։ Հանդիսատեսը 100-երորդ անգամ էր գալիս դիտելու։ Ինքը ևս բաց չէր թողնում և ոչ մի խաղ։ Թատրոնը ես չափազանց շատ եմ սիրում, միշտ ասում եմ, թատրոնը դելիկատես է։ Ամեն մարդ այդ համը, այդ կինը ուրիշ է, գիտեք, թատրոն ավելի նուրբ մարդու բան է, ավելի նուրբ, լավ թատրոնը, վատ թատրոնը աստված հեռուդանը, լավ, վատ ֆիլմը կարելի է, մի կերպ կարելի է նայել, վատ ներկայացումը հնարավորություն է։ Հայրենիք սիրողի մասնագիտություն, Աստված հեռուդանի այդ մասնագետներից, բայց չեք տեսել, այդ որ ազգի ցավերը շալակած վազում են մի հարցնողնի, այդ ուր ես վազում, բայց ցավերը ափսոս չեն հնգարձում, ոտքը ցայթակի ինգնես, հա՞։ Նրա պիեսների հիման վրա վատ ներկայացում բեմադրել հնարավոր չէր, տաղանդների մի մեծ թիմ էր աշխատում, Մեհեր Մկրտչյան, Ֆրունզե Դովլաթյան, Խորեն Աբրահամյան և Հրաչի Աղափլանյան։ Օրու գիշեր աշխատում էին պիեսի բեմականացման վրա, շունչները պահած հետևում պրեմիերային, ապա վայելում անվերջ շարունակվող ծափահարությունները։ Ես ամեն ներկայացման համայրան ներկայ եմ եղել, գնացելով, գիտեք ինչի, այդ 150 կիլո էր քաշով, տանգով ոնց էր մանուկ, փետուր լիներ բեմի վրա։ Նրա կատարած աշխատանքը գնահատվում էր բոլորի կողմից։ Հայաստանի երրորդ հանրապետության մշակույթի առաջին նախարարը բազում ոսկե մեդալների և շքանշանների է արժանացել։ Իր հաջողություններից չէր դժգոհում, նաև խոստովանում էր, որ աշխատանքում ունեցած հաջողությունները ընտանիքով են պայմանավորված։ Նրա թիկունքն ամուր էր իր ընտանիքով, ընկերներով և հարազատներով, նաև իր հավատարիմ հանդիսատեսով։ Ճերմակած մազերով մեծ մտածողը ապրեց 79 տարի, իսկ նրա ստեղծած գրականությունը կապրի հավերժ։